ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Փաստաբանների պալատի նախագահ Արաս Զորաբյանին։ Բարև ձեզ, պարոն Զորաբյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Զորաբյան, թերևս սկսենք տարին ամփոփենք, 2019 թվականը բավականին բուռն տարի էր այսպես իրավական առումով, ունեցանք բազմաթիվ քրեական աղմկահարույց գործեր, դատարանների նկատմամբ շրջափակումներ, ակցիաներ, հա, ի վերջո հարցս հետևյալն է, մենք ունեցանք այն արդարադատությունը, որի մասին խոսում էր Նիկոլ Փաշինյանը, որի մասին խոսում էին ժողովուրդը, որ դուրս են եկել 1.5 տարի առաջ, որ ունենանք իրապես արդարադատություն, հա, այսօր մենք ունենք այդ արդարադատությունը, ի վերջո այդ բարեփոխումները, որ խոսվում էին ներկայիս իշխանությունների կողմից, կյանքի կոչվել են։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ 2019 թվականը փաստաբաններիս համար կարելի ասել եւ դրական բացական դրսևորումներ է ունեցել, ինչպես որ յուրաքանչյուր տարի իր հետ նման դրսևորումներ ներկայացնում է։ Կարող եմ բացական երևույթներից խոսել, օրինակ 2019 թվականին մենք ունեցանք փաստաբանների իրավունքների ոտնարման դեպքեր, սկսած փաստաբանի մասնագիտական գործունեության հետ կապված հասարակության որոշ խմբերի կողմից, նո ատելության խոսքի կամ նույնիսկ որոշակի գործողությունների, հրապարակային գործողությունների փորձի եւ այլ խախտումների։ Այս տարի նաև ունեցանք փաստաբանի համակարգչի արգրավման փորձ, եթե այդպես ուղղակի նշենք։ Կան նաև իհարկե դրական դրսևորումներ, մասնավորապես մենք այս տարի ունեցանք փաստաբանական գրասենյակների ցուցահանդեսը, որ առաջին անգամ էր կազմակերպվում։ Այս տարի սահմանվեց փաստաբանի օրը, եւ մենք առաջին անգամ ունեցանք մեր մասնագիտական տոնը, ընդ որում համաձայն նաև արխիվից հանված փաստաթղթերի փաստաբանությունը 101 տարեկան է արդեն։ Ես կարծում եմ միայն բացականի մասին խոսելը ճիշտ չէ, որովհետև եթե մենք ուզում ենք ընդհանուր հաշվեկշրի մասին տեղեկություն ունենանք, պետք է եւ դրական բացական կողմին անդրադառնանք։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, թե արդյոք ունենք մեր խոստացված արդարադատությունը, թե չունենք, ես կարծում եմ, որ ընդհանրապես արդարադատության լավ որակել արդարադատության հասնելու համար մենք պետք է բոլորս պայքարենք։ Իսկ ցանկացած քաղաքական գործընթաց փորձը ցույց է տալիս մի քանի քայլ հետ է ուղարկում արդարադատությանը։ Եթե մենք հիշենք, յուրաքանչյուր երևի թե լուրջ ընտրություններից հետո ունեցել ենք մարտի 1-ի գործով դատավարություններ, եւ միշտ ինչ-որ մի առումով արդարադատական համակարգը խնդիր է ունենում։ Եվ բացառություն չէ նաեւ 2018 թվականի այդ քաղաքական այդ մեծ իրադարձությունը։ Պարոն Զորաբյան, հանրության շրջանում քաղաքական գործիչների օրենսդիրների կողմից շատ քննարկվեց նաև սահմանադրական դատարանի դատավորներին այսպես ասած վաղ տարիքում կենսաթոշակի ուղարկելու հարցը, որը արդեն սպասում ենք նախագահի ստորագրման օրենքի, այլ ճանապարհ չկա դատավորներից այսպես ասած ազատվելու։ Այդ նախագծին ես ինքս դեմ եմ որպես փաստաբան, ինչու, որովհետև ըստ էության կարծում եմ չի կարելի նման մեթոդով փորձել ազատվել սահմանադրական դատարանի դատավորներից։ Իմ կարծիքով միակ ճանապարհը սահմանադրության փոփոխությամբ այդ հարցը լուծելն է, որովհետև նման պայմաններում պատկերացեք, եթե դատավորներից մեկը համաձայնվի, իսկ հետո այդ նույն օրենքը ճանաչվի հակասահմանադրական, պատկերացնում եք այդ դատավորի ընդհանրապես վիճակը, կստացվի, որ նա ուղղակի հրաժարական տվեց ինչ որ չհիմնավորված երազանքի համար, եւ կարծում եմ պետք է գնալ այն ճանապարհով, եթե սահմանադրական դատանի դատավորը այն ինչ որ վերագրվում է իրան, իրեն հանցագործությունները կատարել եւ այլ պատարախները թույլ տվել, օրինակ, հա, պայմանական եմ նշում, ապա ինչու պետք է իրեն աշխատավար ստապ պետությունը։ Իսկ եթե հակառակը նա այդ արարքների մեջ անմեղ է կամ չկա այդպիսի իրավիճակ, ապա ինչու պետք է այս ճանապարհով նրան ճանապարհեն տուն։ Ես կարծում եմ հակառակը սահմանադրական դատարանը պետք է լինի չեզոք, քաղաքական իմաստով չեզոք, եւ այս տեսակետից, երբ որ օրենսդիր եւ գործադիր իշխանությունները այսօր գտնվում են մի քաղաքական ուժի տրամադրության ներքո, ապա դատական իշխանությունը կարծում եմ հենց հակառակը պետք է լինի չեզոք, եւ ներկայիս իշխանությունը կարծում եմ պետք է ամեն ինչ անի, որպեսզի այդ իշխանությունը լինի անկախ նաեւ իրենցից։
Պարոն Զրաբյան, ներկայիս իշխանավորները օրենսդիրները նկատի ունեմ, ասում են, որ հեղափոխություն նման երկրներ կան նախադեպեր ունենք, որ երբ հեղափոխություն է եղել, այս ամենադրական դատանի դատավորների նկատմամբ դատավորներին ուղարկել են Բաղկեն Սաթոշակի, որպեսզի նոր համակարգ ձևավորվի, դուք նման երկրներ, ամենից դեպս մեր նման երկրներ։ Ես կարծում եմ դժվար, այն մենք ունենանք նույն համանման իրավիճակը, որը կլինի Հայաստանում, որը մենք հիմա ունենք։ Իհարկե կան երկրներ, որտեղ որոշակի միջանկյալ լուծումներ են տվել ճգնաժամից դուրս գալու համար, բայց ես կարծում եմ, մեր երկրում այդ ճգնաժամը չկա։ Ավելին, բոլոր իշխանություններն իրենց տեղում են, բոլորն են գործում են, այստեղի մոտեցումը այլ է։ Տեսեք, ներկայիս իշխանությունը նաև միգուցե օբյեկտիվ հիմքերով կարող է հանգիստ ասել, որ այ ես ուզում եմ ամեն ինչ անել օրենքով եւ քաղաքացու շահին համապատասխան կամ հանրային շահին համապատասխան, բայց դատավորները լինելով, ինչ որ դատավորները լինելով նախկին իշխանությունների հետ որոշակի փոխկապակցության մեջ, կարող են հենց օրենքը ծռելով ի նպաստ այդ անձանց որոշումներ կազմել։ Ես չեմ բացառում, որ այդպիսի բան կարող է լինել, բայց չմոռանանք, որ գործադիր իշխանության ձեռքի ներքո են հատուկ ծառայությունները։ Եթե կա այդպիսի բան, ապա դժվար չէ իրենց, կամ նույնիսկ եթե դժվար է, թող ջանք գործադրեն, բացահայտեն այդ կապը եւ այդ դատավորների նկատմամբ պատասխանության գործընթաց սկսեն։ Ես կարծում եմ, եթե նույնիսկ այդպիսի դատավորներ կան, 1-2 հրապարակային դեպքերից հետո ուղղակի հետ կկաշվեն այդ մտքից։ Այսօր դատական իշխանությունը փորձում է անկախ լինել եւ ես ուրախ եմ դրա համար։ Պարոն Զրաբյան, այս տարին նաև առանձնացավ նրանով, որ խոսքի ազատությունը շատ ժամանակ ճնշվում էր, մամուլներն էին թիրախավորվում, որոշ լրատվականներ թիրախավորվում էին կոնկրետ օրենսդիրների կողմից, անգամ ցանկ եղավ Սևերի ու Սպիտակների, այսպես ասած, չակերտավոր, եւ դրան զուգահեռ վերջին շրջանում նաև ականատես եղանք, համենայն դեպս մամուլի միջոցներով տեղեկություններ շրջանառվեցին, որ խմբագիրների են գաղթ լսում ապոյնի կերպով ժողովուրդ օրաթերթի խմբագրին, նյուզ մեդիայի լրատվական գործակալության տնօրենին ապոյնի գաղտնալսման հետ կապված խոսակցություններ եղան, մամուլը դրա մասին խոսեց, կոնկրետ մարդիկ այդ մասին հայտարարեցին։ Հարցս հետևյալն է ձեզ, արդյոք ապոյնի կերպով կարելի է գաղտնալսել առհասարակ լրատվամիջոցին կամ լրատվամիջոցի ղեկավարին։ Ձեր հարցը իր մեջ պատասխան է պարունակում, չի թույլատրվում։ Նույնիսկ հակառակը կարող է նույնիսկ դատանի որոշմամբ լրատվական ծառայության ներկայացնեն գաղտնալսել, նույնիսկ դա կարող է հետագային պարզել, որ դա հիմնավորված չէր։ Այսինքն այս դեպքում էլ կարող է խնդիր առաջանալ, որովհետև ես կարծում եմ ամեն անհարկի պատճառով չպետք է միջամտեն կամ ներխուժեն մարդու մասնավոր կյանք։ Ընդ որում լրատվամիջոցի դեպքում մենք արդեն լրագրողի դեպքում գործ ունենք արդեն մասնագիտական կյանք, որը պաշտպանված է ընդհանուր ներխուժումներից։ Եվ այս առումով նույնիսկ դատանի որոշման արկայության պայմաններում պետք է ստուգվի, թե ինչ հանրային շահի բավարարման կամ պաշտպանության համար է, օրինակ, նախաքննության մարմինը ներխուժել այդ դաշտը։ Իսկ առանց դատանի որոշման գաղտնալսել հեռախոսային խոսակցությունը դա ուղղակի թույլատրելի չէ։ Եվ եթե այդպիսի դեպք է, ես կարծում եմ, ուրեմն այստեղ գործում ենք հանցագործության հետ։ Շատ լավ։ Պարոն Զորաբյան, առաջադառնանք նաև Փաստաբանների պալատում փաստաբանների նկատմամբ հարուցվող վարույթներին, դրանցից շատերի դեպքում, օրինակ մի քանի փաստաբանների կողմից դուք շատ հաճախ թիրախավորվում եք հենց այդ վարույթ հարուցելու հետ կապված, հա, ինչու՞։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, նախ ասեմ, որ փաստաբանական այդ կարգապահական գործերի հետ կապված որոշակի անհարմարություններից նաև պաշտպանված է։ Մասնավորապես, նույնիսկ եթե խորհուրդը որոշում կայացրեց, ապա խորհրդի որոշումը, եթե փաստաբանին դեմ է, այսինքն տուժի է ենթարկել փաստաբանին, ապա փաստաբանը կարող է բողոքարկել դա դատական կարգով եւ որոշում ուժի մեջ չի մտնում այնքան ժամանակ, քանի դեռ դատական ակցիաներում վեճը չի ավարտվել։ Իսկ դա տևում է միջինը մի 2 տարի։ Կարգը շատ պարզ է, պալատի նախագահն հարուցում է կարգապահական վարույթ, գնում է նախապատրաստող ընտրված անձի մոտ, որը 2 ամսվա ընթացքում կարծիք է, եզրակացություն է կազմում, հետո գալիս է պալատի խորհուրդ, 12 անդամից կազմված խորհուրդ, որտեղ փաստաբանը պալատ նախագահան չի մասնակցում, որովհետև ինքն է հարուցել։ Այսինքն փաստաբանը պալատ նախագահի
լիազորությունը մեն հարուցելն է, իսկ հարուցել դեռ չի նշանակում, որ փաստաբանը խախտում է կատարել։ Հենց այդ հարուցելու ժամանակ եք թիրախավորվում։ Գիտեք ինչ, եթե մենք հիմա, օրինակ 2018 թվականի դրությամբ մոտ 200 կարգապահական վարույթ էր հարուցվել փաստաբանների նկատմամբ, այդ թվում նաև վերապատրաստման և անդամ վճարների գծով վարույթները։ Հիմա պատկերացրեք հետևյալ իրավիճակը։ Մենք այսօր օրինակ նույն մեր փաստաբան գործընկերները շատ հաճախ բողոքում են պետական կառույցներում, օրինակ նույն դատավորների, դատախազների, քննիչների հետ կապված որոշ գործընթացներից, որ օրինակ իրենց մոտ կարգապահական վարույթների այդ հարուցման կամ պատասխանատվության ենթարկելու շեմը շատ ցածր է։ Եվ բնական է, մենք ինքներս ինչ ենք ասում, մենք ասում ենք կորպորատիվիզմից դուրս ենք։ Մենք այնպես չի, որ շատ հաճախ քաղաքացիներ գալիս են իրենց փաստաբաններից բողոքելու և ասում են, գիտենք, որ դուք ձեր փաստաբաններին պաշտպանելու եք։ Մենք ասում ենք, որ հարգելիս մենք մեր փաստաբանին միևնույնն է պաշտպանելու ենք, բայց պաշտպանելու ենք նրա օրինական շահերը, պաշտպանելու ենք նրա իրավունքները, բայց մենք փաստաբանին չենք կարող, մենք փաստաբանի ոչ իրավաչափ վարկագիծը չենք կարող պաշտպանել։ Եվ եթե քաղաքացին, փաստաբանը իր քաղաքացու իր վստահորդի հետ խնդիր ունի և խախտել է վարկագծի կանոնագիրքը, մենք չենք կարող դա անտեսել և առաջ չգնել։ Իսկ կարգապահական վարույթ հարուցելը հակառակը, մենք դրանով ինքնամաքրվում ենք։ Ի վերջո, ես պետք է նշեմ, որ արտոնագրի դադարեցումը, որը կարգապահական տուժի միջոց է և ամենածայրահեղ դեպքում է դա կիրառվում, վերջին 6 տարիների ընթացքում շատ սահմանափակ քանակի փաստաբանների նկատմամբ է կիրառվել, այսինքն այդ գործիքը այնպես չի, որ ում նկատմամբ պատահի պալատի խորհրդը կիրառում է։ Այդ գործիքի կիրառման համար էլ բավականին լուրջ մեխանիզմներ են ներդրված փաստաբանի պաշտպանելու համար։ Եվ ես պետք է առնում նշեմ, որ փաստաբաններ ի վերջո իրենք այլ անձանց իրավունքներն են պաշտպանում և բնականաբար իրենց իրավունքները հանգիստ կարողանում են պաշտպանել։ Պարոն Զրապյան, դատաիրավական ոլորտում կառանձնացնեք 3 կարևոր խնդիր, որոնք այս պահին, այսպես ասած, բաց են դեռ և լուծման կարիք ունեն։ Մի քիչ լայն հարց եք տալիս, բայց փորձեմ դատական համակարգին վերաբերվող հարցերի պատասխանել։ Այսօր լուրջ խնդիր է առաջացնում դատավորների ծանրաբեռնվածությունը։ Բնականաբար ուշացած արդարադատությունը այլևս չի ծառայում իր նպատակին։ Մենք վարչական արդարադատության ոլորտում ունենք շատ խայտառակ պատկեր, մասնավորապես վերաքննիչ բողոք ներկայացնելու դեպքում, նույնիսկ արդեն գործերը նշանակում են 2021-2022 թվականների համար, իսկ պատկերացնում ենք դա ինչ է նշանակում այն անձի համար, ով իրավունքի խախտման հետ կապված հարց է բարձրացել և ուզում է իրավունքները պաշտպանել։ Սա լուրջ խնդիր է և ես կարծում եմ այս հարցը պետք է լուծել։ Լուծելու ճանապարհը հասկանում եմ, պետությունն էլ ի վերջո ունի սահմանափակ ռեսուրսներ, իսկ դատավորի քանակ ավելացնելը ուղղակի կախված է նյութական միջոցների հետ, բայց կարծում եմ կան մեխանիզմներ, որոնք ներդնելով կարելի է այդ հարցը լուծել։ Օրինակ, մի այսպես առաջարկել այս իմաստով նշեմ, օրինակ կարելի է ինչ-որ որոշակի գումարի չափի հասնող գործերով վարչական արդարադատության ոլորտում առաջին ացյանի վճիրը ուժի մեջ թողնել, համարել, որ ուժի մեջ է մտել և բողոքարկման իրավունք չտալ, եթե դա կայացվել է քաղաքացու օգտին։ Օրինակ, մինչև 10,000 դրամի կամ մինչև 20,000 դրամի պետավտոտեսչության այդ ակտերը, եթե հոգուտ քաղաքացու է լուծվել, ապա թույլ չտալ դա բողոքարկել հասցնել մինչև վճռապետ դատարան։ Մենք այստեղ բավականաչափ մեծ ծավալից ուղղակի կձերբազատվենք։ Իհարկե, հաշվի առնելով նաև հնարավոր չարաշահումները, մենք կարող ենք այստեղ օրենքով հնարավորություն տալ, օրինակ, գլխավոր դատախազին կամ տեղակալներին բողոքարկել նույնիսկ այդ մինչև 20,000 դրամի ակտերի հետ կապված դատանի վճիրները, եթե ինքը տեսնի, որ օրինակ դա ակնհայտ նախադեպին սխալ ուղղությամբ ինչ-որ վճիր է կայացվել։ Մենք այստեղ լուրջ բան կունենանք, տնտեսում կունենանք և նաև պետական մարմնի վարչարարության սուբյեկտների մասով խնդիր չենք ունենա, որովհետև այդ մարդիկ ի վերջո բողոք կազմելու ժամանակ են ծախսելու։ Սա առաջարկներից մեկն է։ Կարծում եմ, պետք է ծանրաբեռնվածության հարցը լուծել, երկրորդ, պետք է լուծել դատավորներին նորմալ պայմաններով ապահովելու հարցը, խոսքը նաև նյութական պայմաններին է վերաբերում, օրինակ բարձր աշխատավարձ տալ, որովհետև մենք չենք կարող կոռուպցիայի դեմ պայքարել միայն հետևանքներին պատերազմ հայտարարելով, պետք է նաև վերացնենք նրանց պատճառները։ Եվ երրորդը, դատավորի անկախության հետ կապված լրացուցիչ երաշխիքներ, այդ թվում նաև հանրային հարթակներում դատավորների վիրավորելու, ահաբեկելու այս բացասական մեր
փորձը վերացնել, որովհետև սա նույնպես սարեսնող ազդեցություն է գործում դատավորի նկատմամբ։ Պարոն Զորաբյան, եւ վերջում անդառնանք նաեւ Ստամբուլյան կոնվենցիային, վարչապետը վերջին կառավարության նիստերից մեկի ընթացքում հարց ուղեց արդարադատության նախարարությանը, թե ինչ եղավ Ստամբուլյան կոնվենցիան, եւ նախարարը արձագանքեց, որ Վենետիկի հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել, եւ ըստ էության սպասում է, որ արդեն 2020 թվականին այն կգա խորհրդարան քննարկման, հա։ Դուք այն առաջամարտիկներից էիք, որ բարձրաձայնեցիք այդ կոնվենցիայում տեղ գտած մտահոգությունների հետ կապված, այս պահին ինչ զարգացումներ եք սպասում։ Շնորհակալություն, սա շատ կարևոր հարց է։ Ես ասեմ, որ ինձ մոտ դիրքորոշում չի փոխվել, ավելին Վենետիկի հանձնաժողովի փոխնախագահի հետ եւ Գրևոյի հետ ներկայացած ես ինքս եմ հանդիպել այդ օրը, երբ իրենք հանդիպեցին ազգային ժողովի ներկայացնի գործադիր իշխանության ներկայացնի, ես էլ եմ ունեցել հանդիպում առանձին, մոտ 40 րոպե քննարկել ենք այդ հարցը։ Պետք է նշեմ, որ կոնկրետ այն մտահոգությունը, որ ես առաջ եմ քաշել, դա տեղ չէր գտել Վենետիկի հանձնաժողովի եզրակացության մեջ, մասնավորապես իմ հարցը վերաբերում էր նրան, որ ինչու ենք մենք օրինակ նույնասեռ անձանց միությունը հավասարեցնում ընտանիք կոնցեպտին, ընդ որում պարզ հարց էր։ Այսօր տեսեք, փորձում են նաև մեր որոշ գործընկերներ, իդեպ ուզում եմ նախապես նշել, որ երբևէ չեմ թիրախավորել անձանց այս թեմայով, երբևիցե դուք ինձ չեք լսել այսքան ժամանակ, որ ես ասեմ այս անձն է մեղավոր, այն անձն է, որ երբ ու հիմա էլ փորձում եմ նաև այդ զսպացությունը պահպանել, որովհետև մտածում եմ, որ այդ մարդիկ էլ, եթե իրենք ամբողջ խնդիրը չեն ընկալել կամ ընկալել են այն կերպ, ինչպես իրենք են պատկասում, եւ փորձում են բռնությունից մարդկանց պաշտպանել, ապա նույնպես պետք է հարգել իրենց տեսակետը։ Տեսեք, ուրեմն կա այսպիսի փաստարկ նաև, որ սա ոչ թե ընտանեկան բռնության թեմա, այլ սա կենցաղային բռնության վերացման թեմա է։ Ես ինքս հարց եմ ուղղել մեր փորձագետներին, երկու օրինակ եմ բերել։ Օրինակ համար 1. Եթե նույնասեր զույգը, օրինակ երկու տղամարդ, որոնք միմյանց հետ ինտիմ կապի մեջ են, մեկը մեկի նկատմամբ բռնություն գործադրի, արդյոք նա կօգտվի Ստամբուլյան կոնվենցիայի պաշտպանությունից, թե ոչ։ Պատասխանը դրական էր՝ այո։ Հաջորդ հարցն եմ տվել. Եթե երկու զինվորական, մեկ, որոնք ապրում են մեկ սենյակում, այսինքն կազարմայում, եթե մեկ զինվորականը մյուսի նկատմամբ բռնություն կիրառի, արդյոք մյուս զինվորականը կօգտվի Ստամբուլյան կոնվենցիայի պաշտպանությունից։ Պատասխանը ոչ էր։ Հաջորդ հարցն եմ տվել. Իսկ այդ դեպքում այդ զինվորականի իրավունքները ինչպես ենք պաշտպանելու։ Պատասխանը սա է, որ ընդհանուր ձեր օրենքներով, ձեր երկրի օրենքներով։ Հիմա, եթե մենք ասում ենք, սա կենցաղային հարց է, նշանակում է, որ իմ նշածած օրինակն էլ պետք է տեղ գտնել Ստամբուլյան կոնվենցիայի պաշտպանության տիրույթում։ Բայց հենց սա է խնդիրը։ Ես եւ իմ այլ համախոհներ, մենք պնդում ենք, որ եթե դուք կանանց նկատմամբ պաշտպանության մեխանիզմի մասով, ես հարց չունեմ։ Հարցս վերաբերում է ընտանեկան բռնության այս հատվածին, երկրորդ խմբին, որի մեջ ուղղակի նույնասեռական զույգերն են ներառվել, նույնասեռական անձանց նկատմամբ բռնություն գործադրել չի կարելի։ Այսինքն, ես այս փաստարկը բերելով չեմ կոչանում, որ իրենց նկատմամբ բռնություն գործադրի։ Կավլիցի, դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասն է, ինչ է նույնասեռ զույգին իրենց միությունը հավասարեցում ընտանիք կոնցեպտին։ Չի կարելի դա թույլ տալ, որովհետև դա ընտանիքը դա մեր համանդրությամբ երաշխավորված հասարակության բնական եւ հիմնական բջիջն է, վերարտադրության եւ վերարտադրողականության հիմքը։ Եվ պատկասում եք այդ լուրջ ինստիտուտը, որը ազգային ինստիտուտ է, դա բերել եւ հավասարացնել երկու տղամարդու կամ երկու կանանց միությանը, որոնց միությունից մարդ չի ծնվում։ Սա էր ու այս փաստարկի դեմ, որևէ այլ ես այնպիսի մի հակափաստարկ չեմ տեսել, որ ինձ օրինակ կհամոզեր, որ չէ, այստեղ վտանգ չկա։ Ես այստեղ վտանգ եմ տեսնում։ Պարոն Զորաբյան, ինչպես եք պատրաստվում պայքարել։ Պայքարի ձևեր շատ կան։ Առաջի պայքարի ձևը ես տեսնում եմ հասարակության իրազեկելու մեջ, որը տարբեր այդ ձեր ներկայիս հաղորդումն էլ է, իրազեկման այդպիսի մի հնարավորություն է։ Եվ հետագայում իհարկե նաև իշխանությունը ինչ եղանակներ եւ ինչ գործիքակազմ կօգտագործի, բնականաբար նույն կերպ կառաջացնի նաեւ դրան համապատասխան, այո, հակառակ գործիքակազմ։ Ես ինքս իհարկե կողմնակից եմ սահմանադրական միջոցներով, եղանակներով, գործիքներով պայքարելուն, այսինքն
ծայրահեղ միջոցներին չեմ հարում, բայց նաև գիտեմ, որ կան մարդիկ, որոնք այս թեմայի հետ կապված պատրաստ են նաև ծայրահեղության գնալ։ Շատ լավ, քանի որ տարեվերջը ունեք, խոսք ուղղված մեր հեռուստադիտողին, մեր ընթերցողներին։ Ձեր հաղորդաշարը, ես նկատել եմ, որ ազգային արժեքների պահպանման ուղղված քայլերը իրականացնում, իհարկե ձեր լրատվական միջոցի քաղաքական ուղղության մասին չեմ ուզում խոսել, դա ձեր գործն է, բայց զուտ այն, որ ազգային ինստիտուտները պաշտպանում եք, այդ առումով խրախուսելի է, և մաղթում եմ ձեզ այդ թեմաներով հաջողություններ, մեր հայրենակիցներին մաղթում եմ առողջություն, հաջողություն, և այս տարի թե բոլորիս իրավագիտակցությունը բարձրանա։ Շնորհակալ ենք շատ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը։Սիրում ենք այս գարեջուրը։